Gevorg Papoyan. Ha, Galutyun. Հարգելի գործընկերներս, բաղեցրեք ձեր տեղերը. Պարոն Զեյնալյան. Համեցեք, պարոն Պապոյան. Տիկին Վարդապետյան, անկեղծորեն ձեր ելույթը ինձ բավականին մտահոգեց, հիմա պարզաբանեմ ինչ. Մենք քաղաքացիների հետ ի պաշտոնե աշխատանքի բերումով բավականին հաճախ ենք շփվում եւ անկեղծորեն արդարության պակասի հետ կապված բողոքներ շատ-շատ էին լինում. Երբեմն ինձ թվում էր, որ որոշակիորեն միգուցե նաև չափազանցված է, քանի որ ցանկացած որոշում, որը կարող է մտածել, որ մարդու սրտով չէ, բայց կարող է դա արդար լինել, կարող է մարդը ընկալել որպես անարդար իր հանդեպ, չնայած որ դա ճիշտ որոշում է. Բայց երբ որ ձեր ելույթը լսեցի եւ ինչ որ դեպքեր սկսեցի հիշել, հասկացա, որ իրականում դա շատ մտահոգիչ է եւ դա իրական է եւ առարկայական է։ Եվ այն մոտեցումը կամ այն զգացողությունը, որ շատերի մոտ կա ցավոք սրտի, հա, այսպես կներեք, այդ ձևակերպումը այսպես տանք, հա, եղունգ ունես գլուխդ քորի տարբերակով, այսինքն այդ անզորությունը, հա, երբեմն կամ տարիներով պայքարելու վերջում արդյունքում վերջի-վերջը հոգնել եւ շարունակել պայքարը, այո, ես էլ եմ արձանագրում, որ շատ դեպքերում կա։ Հիմա դուք խնդիրներ նշեցիք, 7 խնդիր, որոնք որ այո, համաձայնվում թերևս ձեզ հետ եւ այո, դրանք կան, ես կուզեի մի փոքր ավելի լուծում, հա, ինչ եք դուք պատրաստվում անել սեպտեմբերից, երբ որ գնաք դատախազություն եւ ինչ ենք մենք անելու կոնկրետ դատախազությունում այ այդ ձեր նշած խնդիրներից խուսափելու համար, որովհետեւ արձանագրեցինք պրոբլեմները, պրոբլեմները իրապես կան, ես նաեւ հողի վրա, երբ որ իրավաբանությունից գամ դեպի մարդու խնդիր եւ ինքը որ ոտքի վրա սկսում ակես բացատրել կամ ինչ որ Facebook-յան գրառումով գրում ա կամ ինչ որ դիմումով գրում ա, ես դրանք այդտեղից եկա հողի վրա եւ հասկացա, որ դրանք այդ նույն ձեր նշած պատճառներն էին։ Հիմա մենք ինչ պետք է անենք, օրինակ սեպտեմբերից, որպեսզի այդ խնդիրները հնարավորինս լուծվեն։ Մի փոքր եթե հնարավոր է լուծման ուղիների մասին շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Կարելի է ես կոնկրետ արդեն արված օրինակով բերեմ, հա, ձեր հարցի պատասխանը, բայց արձագանքեմ արդարության պակասի վերաբերյալ ձեր շատ կարևոր դիտարկմանը։ Դիմումների քանակը, որը գալիս է ձեզ մոտ, վստահաբար դիմումները գալիս են, եթե ոչ ավել կամ գոնե նույն քանակությամբ գալիս են նաև կառավարություն։ Իհարկե դիմումների մեջ կան շատ ուրճացված եւ շատ միակողմանի մոտեցումներ։ Մենք ունենք քաղաքացիներ, որոնք անկախ իրավիճակից կարծում են, որ իրենք ճիշտ են, ու այդտեղ արդեն իրավաբանությունն անզոր է, այսինքն մենք ամբողջ մեխանիզմը չենք կիրառելու արդարադատության, որպեսզի մարդուն համոզենք մի բանի մեջ, որը ի վերջո հնարավոր չէ։ Ես ներողություն եմ խնդրում տիկին Լենա Նազարյանից, ես պետք է երևի թե մեր նախապնարկած հարցերից մեկի մասին խոսեմ, հա, Սևազգես Մայրերի հետ կապված, որովհետև մենք տիկին Նազարյանի հետ այդ հարցի մասին շատ ենք խոսել, ենթադրում եմ տիկին Նազարյանը նաև այսօր այդ մասին կցանկանար բարձրացնել, բայց ես ուզում եմ այդ օրինակով պատասխանել պարոն Պապոյանի հարցին։ 2020 թվականի մարտի 2-ին ես սկսել եմ աշխատել Հայաստանյան Վարչության վարչապետի աշխատակազմում որպես վարչապետի իրավական հարցերով օգնական։ 6 օր հետո մարտի 8-ին ստացել եմ հանձնարարություն 2008 թվականից սկսած ոչ մարտական պայմաններում զոհված զինծառայողների դեպքերով, իսկ դրանք թվով 8 դեպքն էին ընտրված, ես չեմ մասնակցել ընտրության գործընթացին, ես դա ստացել եմ որպես հանձնարարություն վարչապետից ուսումնասիրել գործերը եւ վարչապետին տալ օբյեկտիվ, իրավաբանորեն օբյեկտիվ կարծիք։ Ի վերջո, այս մարդիկ, որոնք բողոքում են տարիներ շարունակ նախաքնությունից, ասում են, որ անարդար է եղել։ Ի վերջո, իրավաբանական հիմքեր կան ասացի մեջ, թե կա այդ արդարության պակասի էմոցիոնալ ընկալումը։ Վարչապետի օգնականի համար ի տարբերություն դատախազի, շատ դժվար է այս գործընթացներում գործել եւ որևէ իրավական ու էթիկական նորմ չխախտել, նաև այդ խնդիրն էր դրված իմ առաջ, եւ մենք վարչապետի հետ քննարկման արդյունքում, որպեսզի որևէ կերպ չխոչընդոտենք, չխանգարենք, չմիջամտենք, չստվերենք այս բոլոր չհերը չանենք նախաքնության հետ կապված, վարչապետի որոշմամբ ստացվեց աշխատանքային խումբ։ Եվ վարչապետի որոշմամբ աշխատանքային խումբը խորհրդատվական եզրակացություններ սկսեց կազմել բոլոր գործերի վերաբերյալ։ Ես ձեզ շատ անկեղծ պետք է խոստովանեմ, լսելով ելույթները հերոստացույցով,
avșat քաղաքական գործընթացների մեջ ներառված, ինձ մոտ շատ կանխակալ համոզմունք կար, որ դե ոնց կարող է քրեական գործի մեջ լինեն այսքան բաց թողումներ, ինչքան խոսում են այս կանայք տարիներ շարունակ. Առաջին գործն ուսումնասիրելուց հետո մենք աշխատանքային խմբով, այս աշխատանքային խմբը կազմված է 6 անդամից, 3 վարչապետի ներկայացուցիչ եւ 3 մայրերի ներկայացուցիչ, մենք սկսեցինք վերհանել խորհրդատվական բոլոր այն խնդիրները, որոնք ազդել են քննության արդյունավետության վրա, որոնք գործը բերել են այն վիճակի, որ մենք այսօր արդեն օրինակ 2008 թվականի գործով 15 տարի անցել, 14 տարի անցել, արդեն ապացույցների մեծ մաս ուղակի գոյություն չունի։ Մարդիկ, որոնք ցուցմունքներ են տվել, երկրում չեն կամ չկան կամ հնարավոր չէ իրենց գտնել։ Այսինքն գործը հասել է մի վիճակի, երբ օբյեկտիվ իրականությունը այլևս հնարավոր չէ վերհանել։ Ու մենք սկսեցինք ուսումնասիրել ու վերհանել այդ բոլոր խնդիրները։ Ձեզ չեմ ծանրաբեռնի բովանդակությամբ, զուտ կասեմ, որ խորհրդատվական եզրակացությունը շատ չոր ու շատ սեղմ գրած դարձավ 150 էջ։ Մենք թվով եւ որոշեցինք, որպեսզի մերս գործընթացը չլինի անարդյունավետ եւ քննարկելով նաեւ նախաքնության մարմինների հետ, վստահ լինելով, որ մենք իրենց վրա չենք ազդում, խորհրդատվական առաջարկներ որոշեցինք ուղարկել նախաքնության մարմնին, որպեսզի գուցե մենք թարմաճկով ենք նայել եւ տեսել ենք տարիներ շարունակ իրենք սովոր են եղել չեն տեսել։ Կամ գուցե ինչ որ փոխվել են քննիչները, մոտեցումներն են փոխվել։ Ինչևէ, մինչ այս պահի դրությունը մենք ունենք 4 արդեն ուսումնասիրված գործ, 4 խորհրդատվական եզրակացություն, 4 գործերով վերհանված խնդիրներ եւ խնդիրներին առաջարկված լուծումներ, թե օրինակ ինչ քնչական գործողություն կառաջարկեր աշխատանքային խումբը քննարկել, ինչ գործողություն կատարել, որպեսզի օրինակ այս ցուցմունքի եւ այս ցուցմունքի մեջ հակասությունը վերհանել եւ ի վերջո հասկանալ մահի ինչից է վրա հասել։ Այս բոլոր խորհրդատվական առաջարկները մենք ուղարկել ենք եւ քնչական կոմիտե, որտեղ գործերը քնչական կոմիտեից են այդ 4-ը եւ նաեւ գլխավոր դատախազություն ի գիտություն։ Գործընթացները ցույց տվեցին, որ բոլոր գործերով գործերը վերադարձան ակտիվ նախաքննության փուլի։ Իքին Վարդապետյան, ներողություն եմ խնդրում, ձեր ժամանակը սպառվել է։ Ինչևէ, սա իր օրինակը եւ աշխատանքի մեխանիզմը սա է։ Դուք հետո կարողanak շարունակել արձագանք։ Շատ ներողություն եմ խնդրում։ Շարունակեք Տիկին Վարդապետյան, շարունակեք։ Շատ կարճ կապեմ, կներեք։ Այս ուղղակի այն թեման է, որը իմ առօրյան է։ Այս առումով ինձ համար ակնհայտ էր, որ մենք ունեցանք մեխանիզմ, որը գործեց։ Այսինքն տարիներ շարունակ գործերը, որոնց մասին մարդիկ խոսում են եւ խոսում են ինչ-որ քաղաքական հարթակներից, մենք վերածեցինք իրավական գնահատականների եւ թույլ տվեցինք, որ նախաքնությունը նոր աչքով նայի այս գործերին։ Իմ կողմից թվարկված բոլոր խնդիրները, որ ես բարձրաձայնեցի, ես դա ուղղակի արձանագրման համար չասեցի։ Յուրաքանչյուր խնդրի տակ գոնե ինձ համար ես ունեմ դրա լուծման մեխանիզմները։ Եվ այդ լուծման մեխանիզմները միշտ չի, որ բացառապես օրենսդրական կամ իրավական են։ Շատ հաճախ դրանք կազմակերպական են, շատ հաճախ դրանք գործնական են, շատ հաճախ նաև դրանք ուղղակի տեսանկյունի փոփոխությունն են։ Եվ այս առումով, եթե ես կարողացա ձեր հարցին պատասխանել կոնկրետ օրինակով, օրինակ Սևազգեստ Մայրերի գործերի 4 գործի ուսումնասիրությունը ինձ հույսներ շնչեց, որ անգամ 15 տարի վաղեմության գործով մենք գոնե այսօր կարող ենք արձանագրել, որ հա, ունեցել ենք, չգիտեմ, նախաքնության բաց թողում, կամ չենք ունեցել նախաքնության բաց թողում, ունեցել ենք օբյեկտիվորեն անհնար բացահայտվող գործ։ Բայց այդ հարցը կունենա պատասխան, այսինքն չի լինի վերք, որը տարիներ շարունակ առնահոսում է։ Եվ չի լինի արդարադատություն, որը մենք չենք իրականացրել, ուղարկել ենք Ստրասբուրգ հուսալով, որ ընդդեղից ինչ-որ մի բան պիտի գա։ Բայց Ստրասբուրգից էլ արդարադատությունը գալիս է ֆինանսական կոնտրիբուցիայով։ Եվ այդ ֆինանսական կոնտրիբուցիան վճարում է էլի մեր հարկատուն,